Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, A1Plus-ը սկսում է նոր հաղորդաշար, դա կլինի բոլորին նոր հաղորդաշար ընդհանրապես հայկական եթերում, հուսով եմ. Խոսքը նրա մասին է, որ քանի որ մենք ինտերնետային հեռուստատեսություն ենք, մենք կփորձենք օգտագործել նաև ինտերնետի հնարավորությունները եւ հաղորդումը լինի ինտերակտիվ, այսինքն մենք հյուրերի ոչ միայն կանչելու ենք ստուդիա, այլև կապվել ենք Skype-ով, մենք լսելու ենք ստանալու ենք ձեր հարցերը եւ կփորձենք դրանք հնչեցնել։ Դուք անմիջապես կարող եք մասնակցել մեր հաղորդմանը։ Դա նոր փորձ է մեր հեռուստատեսության մեջ եւ խնդրում եմ հաշվի առեք, որ դա հենց առաջին փորձն է։ Վիրտուալ կրթությունը վերջին տասնամյակում աշխարհում լայն տարածում է ստացել։ Կրթության այս եղանակի գրավչությունը ժամանակի ու տարածության կրճատումն է։ Բացի այն պակաս ծախսատար է, ու չնայած դրան ապահովում է իրական գիտելիքներ։ Որոշ վիրտուալ բուհերում ամեն ինչ այնպես է, ինչպես իրական բուհում։ Սրճարան, քննություններ, սեմինարներ, անգամ դասից փախչել է հնարավոր, միայն թե էլի վիրտուալ կերպով։ Աշխարհի գրեթե բոլոր հայտնի բուհերն ունեն իրենց օնլայն դասընթացները։ Դրանց մասնակցելուց հետո վիրտուալ ուսանողը պետք է վերջնական քննություն հանձնի։ Շատ դեպքերում վերջնական քննությունը պետք է հանձնի ինտերնետից դուրս, մեկնելով հենց տվյալ բուհի երկիրը։ Վիրտուալ բուհերը հաճախ առաջարկում են անվճար դասընթացներ, սակայն հիմնականում դրանք վճարովի են եւ կախված բուհի հեղինակությունից վարձավճարը կարող է երբեմն բավականին բարձր լինել։ Հայկական առաջին վիրտուալ քոլեջը հայկական վիրտուալ համալսարանն է։ Այն նախատեսված է հիմնականում հայագիտական կրթությամբ, հայկական մշակույթով ու պատմությամբ հետաքրքրվողների համար։ Այստեղ դուք կարող եք սովորել հայոց լեզու, պատմություն եւ մշակույթ ֆակուլտետներում։ Սա ոչ միայն գիտելիք ստանալու հարթակ է, այլև ընկերների եւ ուսուցիչների հետ հաղորդակցության ընկերանալու միջոց։ Հայկական վիրտուալ համալսարանը ստեղծվել է Հայկական բարեգործական ընդհանուր միության Սիլիկոնե հարթավայրի մասնաճյուղի եւ Երևանի պետական համալսարանի կրթության եւ հետազոտության տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի գիտնականների եւ ծրագրավորողների համագործակցությամբ։ Համաժամանակյա եւ տարաժամանակյա կրթության առավելություններից է այն, որ ուսանողը ժամանակը կարող է իրեն հարմար կերպով կազմակերպել։ Սերտիֆիկատներն ու կրեդիտները ձեռք բերելով իրեն հարմար վայրից, ասենք տանից, աշխատավայրից կամ ճամփորդելիս։ Բնականաբար արցանց կրթության մասին խոսելով, մենք ունենք նաեւ արցանց հյուր Լիլիթ ներկայացրու։ Մեր արցանց հյուրին մենք արթուն ենք բաղել ցանցում այս ուշրամին եւ ես ցանկանում եմ ներկայացնել դոկտոր Երվանդ Զորյանին, որը հայկական վիրտուալ քոլեջի հիմնադիրն է եւ Կալիֆոռնիայից փաստորեն ժամը ուղիղ 4-ին հանգիշերվա հետեւում է մեր հաղորդմանը։ Պարոն Զորյան, կարող եք մի քանի բառով, որպեսզի ձեզ էլ երկար չտանջենք, թե ի վերջո ում համար է հայկական վիրտուալ համալսարանը եւ ինչ խնդիրներ եք լուծում դուք համացանցում այս համալսարանը ստեղծելով եւ զարգացնելով։ Հայկական վիրտուալ համալսարանը հայեցի տեղական համար է, նյութը հայկական է, ինչպես լսեցինք, լեզու, բադմուչում, մշակույթի դակրեր, բնակավարներ։ Այս համալսարանը ուզեցինք ստեղծել, որ հասնենք բոլոր անհայերուն, որոնք հայեցի դասարանության բերդք ունին, եւ մասնավորապես նոր միջոցներով ուսումնասիրելու, դերեկանալու եւ մասնագիտ ստանալու։ Online համալսարանը լալուն օգտագործի այսօրվա տեխնոլոգիայի լավագույն առավելությունները։ Մեր այսօրվա երիտասարդին համար գրեթե ան իր խաղի միջոցները, որ օգտագործի դարձել դերեր, դա սովելու համար, լեզու սովելու համար, եթե չէք իրեր, բադմուչին սովելու համար, եթե չէք իրեր։ Թե ովքեր գնան օգտվել, փոլորանով փոլոն բետ կունին ադոր։ Մասնավորապես սպյուրքի մեջ։ Սպյուրքի մեջ, ինչպես գիտեք, ամեն քաղաքները, ամեն համայնքները օժտված չեն տասական դրոսներով, միջոցը չունին հայ երիտասարդը դրոս ողելու։ Այս ձևով կգնանք մեր դուներեն, մեր դրոսները, մեր տարականներ միանալ դերե անգախ եւ նույնպես ժամանակի անգախ եւ կոզակցիլ նախ մինալ գսորվի անցը, հետո կսկսի աճակցիլ մյուս ծանոներուն հետը եւ ուսուցիչին հետը եւ այդ ձևով գզակացնե իր գիտելիքները։ Հետաքրքիր, իսկ Հայաստանից ունեք ուսանողներ։ Հայաստանին ունենք ուսանողներ, ամենամեծ թիվը չի Հայաստանի ուսանողների թիվը, բայց ունենք բավական ուսանողներ, որոնք մասնակցին, քանի որոշ հերավորության վրա գտնվին, քանի գուզեն այսպիսի թվով ուսանողներուն եւ ուսուցիչներուն հետ գաբ ստեղծեն,
Այսօր ունենք մի քանի հարյուր ուսանող Հայաստանից։